Ողջույն դոկտոր Միրանյան, այսօր մեծ Եղեռնի 110-րդ ամյակի տարելիցն է, գտնվում ենք Մոնթոբելոյում, Եղեռնի հուշարձանի մոտ, ինչպիսի զգացմունքներ դուք զգում եք այսօր և մի թեթև դրա մասին և նաև խնդրում եմ ասեք հնարավոր է մոռանալ։ Այսօր ուրեմն Ցեղասպանության 110-րդ տարեդարձն է, ինչպես նաև իմ մոր մահվան 10-րդ տարեդարձն է։ Այս մահացավ ճիշտ Ալեքսանդրոսի օրը 101 օրը։ Ինձ համար այսօր ուրեմն Ցեղասպանության օրը և բանջարության օր է։ Այո։ Մենք Ցեղասպանությունը վտանգեցավ, գիտենք, բոլորս գիտենք, բայց ամենակարևորը պետք է բանջարություն ունենալ։ Հանչենք մեր գործվածները, ճշմարտաբար մեր կառավարությունը այսօր, այսպես ասած կառավարությունը, նույնիսկ կասկածի տակ գտնի Ցեղասպանությունը։ Եվ իսկապես շատ ցավալի է, որ այդպիսի բաներ կպատահեն։ Ուրեմն 110 տարի է վեր մենք կպահանջենք, հանչենք մեր իրավունքները և չհանչենք իրավունքները, ուրեմն նորեն պիտի պատահի ցեղասպանություն, ինչպես պատահեցավ Արցախի մեջ։ Արցախի մեջ ցեղասպանություն էր, որ պատահեցավ։ Եվ նույն ձևով այսօրվան կառավարությունը, պետությունը, ինչ ասեմ, Ջիվաղը, Թուրքը, թուրք վարչապետը, չվարչապետը նորեն նույն բանը գնե։ Եթե չպահանջենք, արդարություն չունենանք, նույնը կրնա պատահել ապագային։ Ուրեմն շատ կարևոր օր է այսօր, որ մենք հայերս բոլորս միանանք և մենք պահանջենք մեր արդար իրավունքները։ Շնորհակալություն։